Terian becomes Yes, yem, Saramin Zaiga, yev Ovid Nerun Shushana. Yet get Kotskir to Hortan Shagan Lesvov Kurvate, yet get Haskrank to Hortan Shagan Imasner. Yet get Kotskir to Siro, yet ne Siro Batmuchune. Gardaide ein Vegit am Pitz, yet am Yesaser Ser, Bordnach Meskumi at Stemmer Dirochet, et Iraruet am Kakteri o Aknerov. Norgadagan image, Jesus ir Anze Nagarakratze Darpetze, Ronak an ir Anzin Aknergelov Stadze Yesem. Ashari Dusa, Yesem Genatz Hatze, Yesem Genatz Chure. Hatz Chur, Luis, Asom Anhrajesten, Mer Physikaganko et der Fanamer. Ye Petros Arakiala Pentecostior, Yer Supokyov, Letzvat, Sokeshunch, Karos, Mahotakav, Ir Unmund der Lusav, Ano, als den Jesus Ove, Gor Gabrink, Geschenchenk, Gesharzink. Եվ դու քո ադրենք Արած Հիսուսի չեն կնար հոգևոր կյանք ունենալ եւ չեն կարող փրկություն ունենալ Նոր գրական մեջ Հիսուս ստացյալ նկարակված է որպես երկնային թեսան եւ իր հարսը եկեղեցին է Թուք եւ ես Հիսուսի հարսն ենք Եր ինք դեմ մեր երկնային պեսան։ Ներսես շնորհալի հայրաբետը, հորինած է շարագամը, որ այս ճշմարտությունը գշեշտ է։ Իհարկ է ներսես շնորհալի հայրաբետը կրակարով գրեց այս շարագանը, միջև այսօր երկրի եկեղեցիներ մեջ մանավանդ պսակատության ժամանակ։ Բայց Այս շարականին վերջին դունը ձեզի պիտ ներկայացնեմ աշխարհակարգով։ Ներսես շնորհալի հայրապետը եկեղեցին դսե։ Քու հարուցյալ պեսան, որ հաղթեց մահու իշխանության, նորեն պիտի կա քեզի պարքով բսակելու և իր անոր թիմավորե վար լապտերներով։ Բար ճրակներով։ Ուրեմն ներսես շնորհալի հայրապետը Հիսուսը կնարկե որպես երկնային պեսան և մենք իր հարսը պատրաստ պետք է լանք իրեն թիմավորելու մեր բար լավտերներով։ Սուք ներսես շնորհալին շատ լավ ծանոթ է ավետարանի ժշմարդություններում և այդ ավետարանի ժշմարդության հիման վրա հորինած է իր շարագանդերը։ Հիսուս կսե ես եմ Սարոնին ձաղիկը, ուր է Սարոնը։ Սարոնը ընդարձակաձավալ լեռնաթաշտ մն է, որ կգտնվի Իսրայելի մեջ, Եվ կտարածվի Հայֆայի Կարմեղոս դերնաշխտայեն մինչև Հոպեի մոդել։ Այս տաշտը, որ Կարմեղոս լերներու եդերու է հտնվի, Կարնան, Ամրան և աշկան ժամանակ ծածկված կլա կույնակերղ ծալիկներով։ Ինչու դերը նմանցված է Սարոնի ձաղիկին։ Պատճառներ կա։ Առաջին, Սարոնի ձաղիկը քերազան ծորեն քեղեցիկ է։ Հիսուս ալ քերազան ծորեն քեղեցիկ է իր նկարակրի հատկություններով։ Հիսուս որպես կտրատ,
Volmats, Neroamit, Haser, Hamperadar, Honarant, Anzukagane as a shrine. Renisus, Gadamanis are needs our in Il Nagaraki, Kerazant, Keraskutino. Yerbert, Sarni Zaiga, Gambrakuine. Yet Jesus, Ir Yerkrain, Arakel Tunis Kasav, Kanats or Tananket, Hoganes Nogredicha, Anor Mandanchet, Yavasav, Aha, Astuto Gare, Warashari Mechta Gversni. Jesus Nagarakvat, Vorpes Astu Amer Gare. Yet Amen Karnuk Gomortri. Jesus. Իր անարատ արյունը տապեց մեղավոր մարկության պրգության համար։ Երոտ հատկությունը Սարումի ձայգին ան ամուշ պուտմունք մունի, ամուշ ահոտ պուտմունք մունի։ Հիսուսի ազնվությունը և կաղցությունը ամուշ ահոտ պուտմունք գդարածեր ամեն գողում։ Երբ Հիսուս շնություն կործով գնոր ճսավ ես ալ կես չեմ թատավարդեր, կնա եվ ասկեմ էչ մեղ մի կործեր, անոր գյանքին նոր ուղություն մդվավ։ Եվ այդ ճամանակ Հիսուսի ազնվությունը, կաղցությունը երևցավ։ Հիսուս սպրեց իր անգուշահոտ պրմունքը այդ օր։ Երբ Հիսուս և իր աշակերտները Սամարիայեն վիճապորտեին Երուսաղեմ, գիշերը ուզեցին օթևանել Սամարացներու բանտոգին մեջ, բայց Սամարացները անոնց դեղ չդվին, որտեղ գիտեք Սամարացները և հրեաները իրար գտնեին։ Հիսուսի աշակերտները սին դեր, երկինք են գրակ իջեցուր և այս ադելի Սամարացներուն փնաճնջել։ Հիսուս տարդալով իր աշակերտներուն սաստեց, անոնց խստիվ հանդիմանեց ասելով, թուք ճիշտ հոգի չունիք, հանդուրու ժողության հոգին չունեին։ Այս ժամանակալ Հիսուսի նգարակվի անուշահոտ պուտմունքը սպրվեցավ։ Երբ Հիսուս փորոտներուն պուժեց, անդամալույցներուն պուժեց, իր ազնվության պուրմունքը սպրվեցավ ամեն գող։ Որ մնալ, երբ աշակերտներ իրա հետ կվիճեին, թե ով պիտի ելնա, մեծակույնը Հիսուսի տակառության մեջ, Հիսուս խնճակ կապեց իր մեջքին և իր աշակերտներուն փոշոտ ոտքերը լվաց, ձարայի բաշտոնը գադարեց, իր խոնարությունով Հիսուս իր ամուշահոտ պուրմունք գդարեցեց ամեն գող, իր աշակերտներուն սորվեցուց, թե աստոտակարության մեջ մեծ նկատվելու համար պետք է ձարայեն իրենց նմաններուն։ Չորրորդ հատկությունը, Սարոնի ձայգը ինքն իրեն գաճի, մարդոց ձեռքով չեցանված։ Հիսուս ալ մարդկային սերվեճ ձնավ, Աստծո որդին էր, գուսածին ձունունդ ունեցավ, երկրային հայր չուներ, հայր հով սեպը, Աստծո կողմեն նշանակված էր որպես Հիսուսի խնամակալը իր մանկության ժամանակ։ Հինգերորդ, Սարոնի ձարիգը հաճախ ոտնագող կլար, որտև Սարոնի թաշտը պատերազմաթաշտ եղած է։ Հեսուի և հետո Թավիթ և Սողոմոն թագավորներու ժամանակ, Իսրայելի և կողշտացներու պանակները Սարոնի թաշտին վրա գկոդեմարդեին։ Եվ
այս սիրուն գունակեր ծայրը զինվորներու ոտքերուն դա ոտնագող կնար։ Հիսուս անցևով ու ոտնագող հեղավ, երբ անարգվեցավ, մտրագվեցավ, ուշերս ակտրին իր կրպին և հետո խաչվեցավ։ Սկա մեծ անարգանք մներ դերելու դիրոջ և տակավորներու տակավորին։ Վեցրորդ, Սարոնի ձայգը մարդիկ ծրի կստանային, խաղութներու մեջ չեր վաճաբեր։ Ամեն մարդ կրնար Սարոնի տաշտը երթալ և իր ուզած ձայգը կարել։ Հիսուսի հայտայտած բրգությունը և շնորկը ծրի կդրգին ամեն անոնց, որոնք անորկը ավադան և գերևին։ Բրգությունը ձախու չենք կնարարնել, պարի կործերով չենք նարպրգվիր, որենք պահերով չենք նարպրգվիր, բրգությունը հավատքով և շնորկով է։ Ուրեմ, բրգությունը աստո միս պարքևներուն նման, ծրի է։ Եվ յոթրորդ հատկությունը Սարոնի ձայգը թուրամաչելի է։ Բարձր լեռներու, ժայռերուն, ճեղքերու մեջ չի կուսնիր։ Սարոնի ձայգը միան դաշտերու մեջ կուսնիր։ Ուրեմն թուրամաչելի է։ Գարիկ չկար, որ մարդիկ լեռ մակլցեին, որպեսի այս ծայրը կարեի։ Հիսուս անթուրամաչելի է։ Ամեն մարդ գնա Հիսուսին մոտենալ հավատքով և խոնարհությունով։ Միջնորդիալ պետք չունի Հիսուսին մոտենալու։ Ին ժամանակ մարդիկ Աստծո կմոտենային քահանայի միջնորդությունով։ Այսօր մենք ուղղակի կգնանք Հիսուսին մոտենալ առանց քահանայի միջնորդության։ Լավ, այսքան Սարոնի ձայգի մասին լսինք, որ դերը դմացված է Սարոնի ձայգին, որովհետև Սարոնի ձայգը այս յոթ հատկություններ ունի։ Հետո Հիսուս դերը գսե, ես եմ հովիտներուն Շուշանը։ Շուշանը քույնով ջերմակ է, և ջերմակ քույնը կխորհրդանշե Հիսուսի անմեղությունը։ Հիսուս երբեք մեղք չգործեց, ոչ ալ խոսքով, ոչ ալ խորհուրդով։ Սարոնի թաշտի ձայգը և հովիտներուն Շուշանը դեր Հիսուս Քրիստոս կպապակի, որ այսօր մենք իրեն մոտենանք և վայելենք իր հայտայտած կրգությունը։ Եվ հիմա դեռ նրան ավքով պիտի եզրափակենք մեր այսօրվա ժամանակ։